Ողջույն, ես Նորայրն եմ, Պանդոկ Երևան Գետափին ռեստորանի շեֆ խոհարարը։ Համանորյա տոների կապակցությամբ առաջարկում եմ պատրաստել ղափամա։ Ղափամա պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է դդում, բրինձ, մեղր, ծիրանաչիր, սալորաչիր, նուշ, չամիչ, բուսայուղ, աղ և շաքարավազ։ Առաջին հերթին դդումին փորձենք տանք տոնական տեսք, այսինքն ոչ ավանդական տարբերակով նրան կտրենք, մի քիչ ավելի ձևավորենք։ Ձևավորելու հանենք։ Մաքրում ենք արդեն իրան, սերմազատում ենք։ Ուրեմն դդումը մաքրել վերջացնելուց հետո արդեն սկսում ենք միջուկի պատրաստումը։ Երկու հավասար մասերի կարանք բաժանենք ծիրանաչիրն ու սալորաչիրը։ Ըստ ցանկության կարանք ընդհանրապես չկտրատենք իրենց, ցենց ամբողջությամբ թողնել։ Կտրատելուց հետո սկսում ենք միջուկի պատրաստումը ըստ հերթականության, հա՞։ Ավելացնում ենք մի փոքր բուսայուղ, արևածաղկի ձետ, սկսում ենք նուշից, հա, կոշտա, առաջինը սկսում ենք տապակելը նուշը։ Մի փոքր տապակելուց հետո արդեն ավելացնում ենք սալորաչիրն ու ծիրանաչիրը։ Նորից շարունակում ենք տապակելը։ Չրերը նորից դաղվելուց հետո ավելացնում ենք վերջում արդեն չամիչը։ Համեմում ենք մի փոքր դարչինով, ավելացնում ենք նախապես խաշված բրինձը։ Համեմում ենք աղով, շաքարավազ, և վերջում մեղր։
Արդեն ըստ ճաշակի կարող եք մի քիչ ավացած սև պղպեղ ավելացնել։ Միջուկը պատրաստելուց հետո սկսում ենք արդեն այն լցնել դդումի մեջ։ Միջուկը պատրաստելուց հետո արդեն սկսում ենք լցոնել դդումը։ Շարունակում ենք լցոնել։ Արդեն շարունակում ենք միջուկը լցոնել մինչև վերջ, դդումը մինչև ամբողջովին ինքը լցված լինի։ Շատ սիրով։ Ավելացնում ենք մի փոքր այսպես կարակ, կարակ ու մեղր։ Փակում ենք իրան։ Ավարտելուց հետո դդումը իջացնում ենք թոնիրը կամ ջեռոցը։ Արդեն մոտավորապես 1 ժամ 20 րոպե մեր դդումը գտնվում է թոնրում և շատ գեղեցիկ տեսք ունի։ Այսքանով մեր ղափաման արդեն պատրաստ է, շնորհավորում եմ բոլորի գալիք համանուն ու սուպ ծնունդը ու հուսով եմ խորհրդանիշ համարվող Արնետը նույնպես կհավանի մեր ղափամանը։